Ում դիմենք, ում տենանք, ում հարցնենք, ով է մեր հարցը լուծելու։ Ես անձամբ, ես չունևոր մարդ եմ, գյուղացի։ Ոչ մի բան չունեմ։ Ես ամեն ամիս փող եմ մուծում։ Հիմա գալիս է ամսվա այդ մուծման օրը, ես չգիտեմ ինչ անելու։ Ինչի չունենք։ Խնդրեմ, ես կեսի կես են։ Խոսացեք ժողովուրդ, դուք չունեք հարցեր, ով ինչ հարց ունի ասեք։ Հեսա ատման գալի է, ձեր զանավեսկեք էլ տանի, հələ դու կայնի ես գործը, խաբար չէ։ Լավ են արել, թող հարց տան, հարցի պատասխանը ստանան։ Գործարանի փակելու իմաստը ինձ ով կարա բացատրի։ Բան եք ստուգում, արեք ստուգեք, ախպեր, խեք պլոմբ է։ Էսքան ժողովուրդը երեխա Մեղավորը երեխեն, հա։ Ամեն մեկը մի Չհասկացան կարա, բա մեր բանվորի իրավունքները ով Սաղ հայ ազգին ով հարց չունի, սաղ էլ ունեն։ Հարցերը լուծեք ձեր ներքին կարգով, ախպեր, մեր հարցը բացեք, մեր աշխատանքը աշխատենք։ Լծվել է արդեն։